Մեկ Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroid դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Սկզբում երկու կարճ հաղորդում, նորություն, առաջինը վերաբերում է այսօրվա Դմիտրի Պեսկովի, Կրեմլի խոսնակի, այն հայտարարությանը, որ թե Փաշինյանը, թե Քոչարյանը մեզ համար հավասար կարևոր են եւ Փաշինյանի հետ որևէ խնդիր չկա, Փաշինյանը շատ ակտիվ երկխոսության մեջ է Վլադիմիր Պուտինի հետ եւ այլն եւ այլն։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ այդ երկու թևը իշխանական եւ այսպես կոչված ընդդիմադիր, ինչպես իրենց են կոչում, սրանք մեկ կենտրոնից ղեկավարվող թևեր են։ Եվ այդ սև ու սպիտակը, որ այդ խաղը, որ իրենք են հռչակել եւ հայտարարել, իրականում դա Կրեմլից թելադրվող խաղ է, որը որ ոչ թե սև ու սպիտակ է, այլ նրանք վաղուց արդեն միախառնվել են եւ դարձել են գորշ զանգված։ Հիմա գլխավոր դերակատարը Փաշինյանն է, բայց պահեստային նստարանին նստած է Ռոբերտ Քոչարյանը, որը որ պիտի այսպես զսպող դեր կատարի Հայաստանի ղեկավարության համար։ Սա է եւ մենք սա պիտի բարձ գիտակցենք եւ հասկանանք, որ իրական այլընտրանքը դա ազգայինն է եւ երբ որ մենք ասում ենք ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապագա, մենք հենց սա նկատի ունենք եւ որքան շուտ մեր քաղաքացիները սա հստակ գիտակցեն, հասկանան եւ ըստ այդմ կառուցեն իրենց քայլերը, իրենց վերաբերմունքը դրսևորեն, այնքան շուտ մենք այս փակուղուց, այս ճահիճից դուրս կգանք։ Երկրորդը, որ ես կցանկանամ ձեզ ընթերցել, վերաբերում է ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Բոբ Մենենդեսի հայտարարությանը, որը նա մեկ օր առաջ արել է եւ որը վերաբերում է հայ ռազմագերիներին։ Հիշեցնեմ, Բոբ Մենենդեսը հենց այն մարդն էր, ով լոբիստական մեծ աշխատանք էր կատարում հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ եւ եթե դուք հիշում եք հոկտեմբեր ամսին, երբ Սենատը գրեթե միաձայն ճանաչեց հայոց ցեղասպանությունը, նա ելույթ ունեցավ այդ քննարկումների ժամանակ եւ նույնիսկ արտասվեց։ Հայտարարության մեջ պարոն Մենենդեսը ասում է. մենք պետք է աջակցենք հայ ժողովրդին ու նպաստենք Ադրբեջանի կողմից պահվող հայ ռազմագերիների ազատ արձակմանը։ Այն ինչ անում է Ադրբեջանը միջազգային օրենքի կոպիտ խախտում է։ Մենք պետք է բարձրաձայնենք այդ մասին, ինչն ԱՄՆ նախկին վարչակազմը չի արել։ Ամերիկացի Սենատի խոսքով անհրաժեշտ է հետևել Մինսկի խմբի գործընթացին, ինչը դեռևս չի ավարտվել, եւ պարոն Մենենդեսը կոչ է արել օգնել Հայաստանին եւ բոլոր գերիներին վերադարձնել հայրենիք։ Խնդրեմ, երկու տարբեր հայտարարություններ, երկու տարբեր կարծիքներ, որոնք ցույց են տալիս, թե ով է մեր իրական դաշնակիցը։ Գնդակը մեր դաշտում է եւ մենք պիտի ըստ այդմ կատարենք մեր քայլերը։ Այսօրվա առաջին ելույթը շատ կարճ։ Նախ ասեմ, որ մենք ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խումբը որոշում է կայացրել մեր հանրահավաքների ժամանակ ամեն անգամ անդրադառնալ որևէ ոլորտին, սկսած առողջապահությունից մինչև արտաքին գործեր, պաշտպանական, սոցիալ-տնտեսական հարցեր, գյուղատնտեսություն եւ այլն, եւ բացատրել, թե որն է մեր տեսլականը, ինչ կերպ ենք մենք պատկերացնում այդ ոլորտի զարգացումը այն նոր Հայաստանում, որը մենք ձեզ հետ միասին պիտի կառուցենք։ Եվ ահա
Առաջի ոլորտը առողջապահության համակարգը ես կփորձեմ շատ կարճ այսօր առանց խորանալու մանրամասների մեջ, որովհետև դա մասնագիտական նյուանսներ են, որոնք այդքան էական չեն, բայց կարևոր իմաստը կփորձեմ ձեզ այսօր բացատրել։ Մեր այսօրվա առողջապահական համակարգը չի բավարարում այն բոլոր պահանջներին, որոնք դրվում են զարգացած բարեկարգ եւ քաղաքակիրթ երկրներում։ Դրանք են հասանելիություն, մատչելիություն եւ որակ։ Չենք կարող ասել ցավոք սրտի, որ մեր առողջապահության համակարգը հասանելի է բոլորի համար, մատչելի է բոլորի համար եւ ինչու ոչ նաեւ որակի առումով կան անելիքներ։ Չթերագնահատելով մեր հարգելի սիրելի բժիշկների աշխատանքը, այնուամենայնիվ կարծում եմ, որ մենք դեռ ցավոք սրտի հեռու ենք որակյալ ծառայություններ մատուցելուց, եթե համեմատենք իհարկե եվրոպական, ամերիկյան առողջապահության հետ, այնպես որ այստեղ եւս անելիքներ կան։ Հիմնական խնդիրը ըստ իս կայանում է նրանում, որ դեռևս 90-ականներից պետությունը, այսպես ասած, ձեռքերը լվաց եւ սեփականաշնորհեց հիվանդանոցների մեծ մասը, գրեթե 90%-ը, հիմա մատների վրա կարող ենք հաշվել պետական հիվանդանոցների քանակը եւ իհարկե այդ հիվանդանոցները ընկան հարուստ մարդկանց ձեռքը, ովքեր սկսեցին տնօրինել այդ ոլորտը եւ կամաց այն լճացավ եւ դարավ մի քանի մարդու սեփականություն եւ նրանք ըստ այդմ արդեն որոշում են առողջապահության քաղաքականությունը։ Սկսած ծառայությունների գնագոյացումից եւ վերջացրած այլ հարցերով, ասենք ծառայության պայմաններով եւ այլն, զարգացման տեսլականով եւ այլն։ Մի խոսքով դուք ինձանից լավ գիտեք, երևի ձեզանից յուրաքանչյուրը առիթ է ունեցել շփվել առողջապահության համակարգի հետ, այնպես որ այստեղ բացատրելու շատ կարիք չկա։ Ես իմ մասնագիտական գործունեության բերումով ինձ բախտ է վիճակվել աշխատել, վերապատրաստվել զարգացած երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում եւ աշխատել եմ նաեւ Սինգապուրում 1 տարի։ Սինգապուրի օրինակը մենք շատ ենք սիրում բերել որպես վառ օրինակ, թե ինչպես պետք է զրոյից կառուցել երկիր։ Այդ երկիրը 1965 թվականին գյուղատնտեսությամբ զբաղվող մի փոքրիկ տեղ էր, որը որ Մալազիայի մաս էր կազմում եւ անկախությունից ընդամենը 30 տարի հետո նրանք 90-ականներին արդեն համարվում էին հարավ-արևելյան հսկա, այսպես կոչված հարավ-արևելյան վագրերին էին դասվում, իսկ հիմա այդ երկիրը արդեն գերզարգացած երկիր է բոլոր առումներով, տնտեսական, բանկային համակարգի, առողջապահական, ռազմական, ինչու՞ չէ եւ այլն։ Եվ դա իհարկե ի շնորհիվ մեկ մարդու, նրանց առաջին վարչապետ Լի Քվան Յուի, որը որ հենց սկզբից մաքուր էջից կառուցեց այդ երկիրը ճիշտ ուղղությամբ տանելով բոլոր ճյուղերի զարգացումը։ Եվ ահա Սինգապուրի օրինակը, նախ ասեմ, որ առողջապահական համակարգեր տարբեր կան։ Կան օրինակ բրիտանական մոդելը, որտեղ պետությունը ամբողջությամբ ֆինանսավորում է բոլոր ծառայությունները բոլոր խավերի համար, ինչը որ կարծում եմ մեր երկրի համար դեռ շատ երկար հնարավոր չի լինի բյուջեի պակասորդի պատճառով։ Կա օրինակ Գերմանիայի մոդելը, որտեղ կա պետության եւ ապահովագրական համակարգի մասնակցություն
Եվ այլն, իսկ Սինգապուրի համակարգը ես խնդրեցի իմ գոլեգաներին, որ ինձ ուղարկեն եւ պարզապես ապշել էի, թե ինչ ճկուն համակարգ են նրանք կառուցել։ Նորից եմ ասում, երկար չմանրամասնելով դետալները, ասեմ, որ նրանք ունեն ռեզերվային պահուստային ֆոնդ հասկացողություն, Central Provident Fund, որը որ գոյանում է ամեն Սինգապուրի ամեն քաղաքացու անձնական փոխանցումներով աշխատավարձի եւ նրա գործատուի փոխանցումով, այսինքն այդ մարդու գործատուն եւս այդ մարդու հաշվին որոշակի ամսական գումար է փոխանցում եւ տարիների ընթացքում որոշակի գումար է կուտակվում։ Հիմնական նպատակը դա իհարկե թոշակի անցնելուց հետո թոշակով ապահովելու խնդիրն է մեր կուտակայինի նման, բայց դրանից զատ մարդ կյանքի ընթացքում մինչև նույնիսկ թոշակի անցնելը իրավունք ունի տնօրինել այդ հիմնադրամը եւ առողջապահական նպատակներով եւ բնակարան գնելու ավտոմեքենա եւ այլն։ Սա մեկ։ Երկրորդը դա իհարկե պետության բյուջեից փոխանցումներ են, մեր լեզվով ասած պետպատվերի գումարները, ընդ որում Սինգապուրը առողջապահական համակարգին տրամադրում է ՀՆԱ-ի 4.5%-ը։ Մեր մոտ, գիտեք, շատ ավելի ցածր է։ Երրորդ սխեման դա հենց ապահովագրությունն է, որը որ եթե դու ցանկանաս ամսական ապահովագրական փոխանցում կատարես, հետո կստանաս ապահովագրական այդ ֆիրմաների օգնությունը վճարելու նպատակով եւ չորրորդ սխեման MediSave կոչվող, որը որ տրամադրվում է մեր լեզվով ասած սոցիալապես անապահով խավերին, ինչ որ շեմ կա աշխատավարձի, Սինգապուրում դա 1000 սինգապուրյան դոլարն է, որի ցածր ցանկացած քաղաքացի, իսկ դա բավական անապահով խավ է կազմում այնտեղի համար, կարող է օգտվել այդ ֆոնդից եւ անկախ վիրահատությունից, կոպիտ ասած գույրաղիքից մինչեւ սրտի վիրահատություն, այդ ֆոնդը կծածկի այդ ծախսերը։ Սինգապուրի քաղաքացին ինքն է ընտրում, որ սխեման է նա նախընտրում, սկսած առողջապահական այդ ծառայության կամ վիրահատության կամ բուժման գինը լրիվ սեփական գրպանից ծածկելուց, վերջացրած պետության օգնությունից օգտվելուց, այսինքն պետպատվեր ստանալուց։ Ընդ որում Սինգապուրում պետպատվերը տրվում է միայն պետական հիվանդանոցներին, մասնավորները պետպատվեր չեն ստանում, ինչը իմ կարծիքով եւս շատ տրամաբանական է։ Ուրեմն պետական այդ պետպատվերը ծածկում է վիրահատության կամ բուժման գնի 80-ից 90%-ը, մնացած 10-ից 20%-ը դու ծածկում ես կամ քո գրպանից կամ այդ ապահովագրական հիմնարկները օգնում են քեզ, եթե դու նրանց ժամանակին վճարել ես ապահովագրական փոխանցում ես կատարել։ Այդ իմ ասած հիմնադրամը, որը յուրաքանչյուր սինգապուրցի իր աշխատելու ընթացքում կուտակում է, եւս այդտեղից դու կարող ես գումար վերցնել եւ ծածկել որոշակի ոչ շատ թանկ վիրահատությունների գումար։ Այսինքն ես այս ամեն ինչը ասում եմ, որպեսզի դուք տեսնեք, թե ինչքան ճկուն է այդ համակարգը եւ ենթադրում է եւ պետության մասնակցությունը եւ ապահովագրության մասնակցությունը եւ դարձնում է արդյունքում այդ համակարգը դարձնում է խիստ մատչելի, այսինքն լրիվ մատչելի բոլոր խավերի համար, լրիվ հասանելի եւ որակյալ, որովհետեւ ցանկացած, այսպես օրենք են նրանք ընդունել, որ ցանկացած հիվանդանոց պարտավոր է հրապարակել իրենց ծառայությունների գները եւ իրենց վիճակագրական տվյալները ամեն ծառայությունների վերաբերյալ մահացությունը, բարդությունների տոկոսը, այսինքն ցանկացած սինգապուրցի կարող է համացանցում տեսնել, թե որ վիրահատությունը կամ որ հիվանդության բուժումը այս կամ այն հիվանդանոցում ինչ արժե եւ ինչ որակով է կատարվում։ Հետևաբար դա ստեղծում է շատ բաց թափանցիկ
մրցակցային դաշտ, որտեղ որ եթե դու քո վիճակագրական տվյալները հրապարակեցիր, դու արդեն պարտավորվում ես բնականաբար լավ աշխատել, որպեսզի հիվանդները գան քո մոտ։ Մեկ այլ նյուանս, եթե դու ընտրում ես վճարովի տարբերակը եւ լրիվ քո գրպանից ես ծածկում այդ բոլոր ծախսերը, գնում ես, ասենք, մասնավոր հիվանդանոց կամ թեկուզ պետական հիվանդանոց, այդ դեպքում դու իրավունք չունես ընտրել բժիշկի։ Սրանք բոլորը նյուանսներ են, որոնք եթե կոմպլեքս նայենք, կրկնում եմ, այդ համակարգը դարձնում են արդար, թափանցիկ, հասանելի, մատչելի եւ որակյալ։ Ձեր ուշադրությունը այս երկար չչարաշահեմ, ես մի քանի կետերով ուզեցի պարզապես ներկայացնել այս համակարգը, իմ կարծիքով այս համակարգը լավագույնն է մեր երկրի համար, որպես բնակչության թվով մոտ երկիր, Սինգապուրը ունի մոտ 5 միլիոն քաղաքացի, իհարկե կասեք, որ նրանք հարուստ են, մենք ոչ, սակայն դա էլ է լուծվող հարց, որովհետև եթե մենք կառուցում ենք ազգային երկիր եւ խոսում ենք անցումային արդարադատության մասին, գողացած գումարները ետ բերելու մասին, ստվերային տնտեսությունը վերացնելու մասին եւ այլն, ապա բյուջեում կգտնվեն գումարներ նաեւ առողջապահության այս համակարգը հաջողությամբ ներդնելու մասին, որովհետեւ աշխատելու է կառավարության մի թիմ, որոնք իրար օգնելով ընդհանուր գործը տանելու են առաջ։ Ասեմ նաև, որ զրույցների ընթացքում սինգապուրցիները ասացին, որ հետագայում պատրաստ կլինեն իրենց խորհուրդներով, էքսպերտների կարծիքներով մեզ աջակցել այդ հարցում եւ նույնիսկ գալ այստեղ տեղում օգնել մեզ այդ համակարգը ներդնել։ Այնպես որ անհնարին ոչինչ չկա, միայն թե մենք պիտի հավատանք, վստահենք ինքներս մեզ, գնանք առաջ, ստեղծենք մեր երազած երկիրը եւ կարծում եմ ընդամենը հաշված տարիներ հետո մենք չենք ճանաչի մեր երկիրը եւ կապրենք լրիվ այլ երկրում։